Ստանցնենք օրակարգի 44-րդ հարցի քննարկման հետո Հայաստանի գործադիրի 44-րդ հարցը բռնի տեղահանված Արցախահայերին ժամանակավոր պաշտպանության վերցնելու մասին է։ Այդ ձևակերպումն էր, որ ինձ մի քիչ փոթմոք է բերել, ինքը ինչ նկատի ունի։ Մասնագետները չեն հասկանում, թե ինչ նկատի ունեն Փաշինյանն ու նրա կաբինետը ժամանակավոր պաշտպանության վերցնել ասելով։ Ես ուզում եմ հստակ տեքստ։ Ըստ արտարադատության նախարարի ժամանակավոր պաշտպանության վերցնել ձևակերպումը ընտրել են, որ արցախահայերին չծանրաբեռնեն, նրանց ժամանակ տան փախստական ճանաչվելու հետ կապված հարցերը լուծելու համար։ Այսինքն իրենք ինչ-որ կար ժամանակահատվածում ստիպված չլինեն գնան պետական մարմիններ և վերցնեն այդ թույլտվությունը, օրենքի փախստականի կարգավիճակի փաստաթուղթը։ Այսինքն կառավարության որոշմամբ արցախահայերը հիմա փախստական չեն համարվում։ Փաստաթուղթը ստանալուց հետո պետք է համարվեն, որպեսզի շփոթ չառաջանա, էլի։ Արցախահայերը առանց որևէ դիմումի, առանց որևէ մարմիններ այցելելու ստանում են ժամանակավոր պաշտպանության տակ գտնվողի ըստ էության փախստականի կարգավիճակը։ Խճճված հարցի հանգույցը այսպես փորձում է քանդել արտաքին գործերի նախարարը։ Եվ իրենք դիմումով կամ այդ փաստաթուղթը ստանալու բերումով չի, որ ձեռք են բերելու այդ կարգավիճակը, դա ուղղակի լինելու է կարգավիճակը հավաստող փաստաթուղթ, որը երբեմն դիցուք օրինակ ճամփորդելիս կարող է անհրաժեշտ լինել։ Նաև երկար ժամանակ ենք սահմանել, 3 ամսվա ընթացքում իրենք ունեն համապատասխան հնարավորություն այցելեն միգրացիա և քաղաքացիության ծառայություն, որպիսի վերցնելով այդ փախստականի կարգավիճակը կարողանան երկրից դուրս գալ։ Ստացվում է Արցախի բռնի տեղահանված մեր քույրեր և եղբայրները, երկընտրանքի առջև են։ Լքել Հայաստանը որպես փախստական, թե մնալ դիմել ՀՀ քաղաքացիության համար, թոշակ նպաստ ստանալ։ Մենք արագ ընթացակարգերով կապահովենք և կերաշխավորենք նաև կենսաթոշակների վճարումը ըստ մեխանիզմի։ Հայաստանի Հանրապետությունը ուղղակի պարտավոր է Արցախի Հանրապետությունից փախստականների ճակատագրին տեր կանգնել 100% և մի բան էլ ավելի։ Ադրբեջանական ԽՍՀ-ից փախստականների համագումարի համակարգող Մարիամ Ավաքյանը հիշեցնում է, ՄԱԿ-ը հաստատել է, որ հոկտեմբերի 2-ի դրությամբ Հայաստան 100,514 փախստական է մտել, 86,042-ը հաշվարվել են, փախստականների 31%-ը երեխաներ են, 18%-ը տարեցներ։ Այսինքն ըստ Ավաքյանի ՄԱԿ-ը ընդունել է, որ Արցախից Հայաստան կյանքի սպառնալիքի տակ ստիպված տեղահանված մարդիկ են եկել։ Փախստականների պարագայում միայն մենք կարող ենք խոսել փախստականների վերադարձի մասին, այդ տարածքներից էթնիկ զտման փաստի մասին, փախստականների նյութական փոխհատուցման մասին եւ այլ հարցեր։ Միջազգային կոնվենցիաներից բացի նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 7-րդ կետն է սահմանում փախստականների վերադարձ Արցախ, հիշեցնում է Ավաքյանը։ ՄԱԿ-ի վերահսկողությամբ, միջնորդությամբ, նրա հովանու ներքո երբեմն հիմնավորում են տալի, որ եթե տանք փախստականի կարգավիճակ, չեն կարող վերադառնալ։ Բա որ չեն կարող վերադառնալ։ Նոյեմբերի 9-ի համաձայնագրի 7-րդ կետի դեմ դուք երբևէ տեսել եք, որ որևէ ՄԱԿ-ի փորձագետ ասի, սխալ է Պուտինը գրել այդ նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, չի կարող փախստականը վերադառնալ իր նախկին բնակության վայրեր։ ՄԱԿ-ը հաստատել է, որ արցախահայերը փախստականներ են, բայց չի հայտարարել այդ մասին։ Ինչու՞։ ՄԱԿ-ը լռում է, որովհետև առաջի հերթին մենք պետք է մեր հարցերը բարձրացնենք ՄԱԿ-ի առաջ։ Արցախի Հանրապետությունը չճանաչված է, ինքը միջազգային դատարաններ հնարավորություն չունի դիմումներ տալու։ Մինչև մենք այդ մարդկանց ճակատագրին տեղ չկանգնենք, ՄԱԿ-ը որևէ քայլ չի ձեռնարկելու։ Հայաստանի իշխանությունը հիմա միայն խոստանում է, որ միջազգային ատյաններ կհասցնի Արցախի բռնի տեղահանված փախստական դարձած մեր հայրենակիցների իրավունքների պաշտպանության հարցը և այսպես ասած պահանջատիրական հայցերով ներկայացնեն, հենց որպես փախստական ներկայացնելով մեր բռնի տեղահանված հայրենակիցներին։ Շնորհակալություն։ Ադրբեջանը չի ընդունում, որ բռնի տեղահանված արցախահայերը փախստականներ են, փախստականների վերադարձի իր ծրագիրն ունի թշնամին։ Անհասկանալի ցակման մարդկանց ներկրել է Արցախի Հանրապետության օկուպացված տարածքներ և վերաբնակեցնում է։
Այդ նույն անհասկանալի մարդկանցից մի քանի 100 հազարին Ալիևը նաև Հայաստան է ուզում բերել, նախկին բնակավայրեր վերադարձի անվան տակ, աշխատում են հստակ քայլերով։ Ադրբեջանը 1988-ից սկսած մակում 600 հազար ադրբեջանցի փախստական է գրանցել, Հայաստանը ոչ մի։ Արփիս Քեսյան, Միլենա Պողոսյան, Արարատ Գրիգորյան, Հայլուր։